88-ամյա Լևոն Նազարյանը 15 տարուց ավել է բնակվում Էրեբունի թաղամասի Բակերից մեկում գտնվող իր ավտոտնակում։ Նա ոչ թե բնակարան չունի, այլ նրան ավելի հոգեհարազատ է ավտոտնակը։ Ծերունու հետ միասին ապրում է բարեկամը քնարի քարությունով նա իր 15-ամյա աղջկա հետ։ Էդի իմ գարաժն էր, մոտոցիկլետ ունեի, ավտո ունեի, որ արդեն բան արեցի, ծախեցի, դարձեն ինչն էլի, չէ՞ Այդ նույն բակի շենքում է բնակվում Լևոն Պապիկի աղջիկը ընտանիքով։ Ինչպես չունեն։ Հələ ես եմ միացողը։ Ինտունա իմ աղջիկն է, ասեմ կոպեդեսն եմ կամ մի բաժակ արալիս խմեմ։ Լևոն Նազարյանը տարբեր մասնագիտություններ է ունեցել։ Հայրենական պատերազմի ժամանակ 7 տարի սահմանապահ է եղել։ Բազմաթիվ մեդալներ ունի։ Նախկինում աշխատել է որպես թափառող շների որսոր, դպրոցի պահակ։ Խորթային տարիներին աշխատել է էլեկտրատեխնիկական գործարանում։ Ալյումին ծրակեց, աչքերս վառեց, երկու աչքերսել լավ չի տենում, տեղափոխեց ինձ ծուլման ցեխից շտամպի ցեխը, անդեղ էլ մատերս թողեցի շտամպի տակ, ծակ պտված է, միաս ծաղլա մատ չկա։ Լևոն Պապիկը այժմ շիշ է հավաքում, հանցնում, երգում և նվագում է հոգեհացի արարողությունների ժամանակ։ Առաջ էլ գերեզմանոցում էր գլխի ճարը տեսնում, մեքենաներին էր տիրություն անում, հանգուցյալների բարեկամները ուտելիքներ էին բերում։ Հաճախակի գնում է նաև աղբար կղներից ուտելիք ճարելու։ Ես էլ նուրա, զիվիլից եմ, գտե բերե ուրդեմ։ Աղջիկը Գայանեն չի կարողանում հանդուրժել հոր այժմյան պահվածքը։ Աղջիկն ի՞նչ, աղջիկ ծաղրը կռվում է ինձ։ Նա մի գնա, ամուտա, չի կարելի, ես չեմ կարամանամ, ես ոչ չեցամ կհիվանդանամ։ Նրա հետ ապրող 46-ամյա քնարիկը իր ամուսնու և աղջկա հետ տեղափոխվել է այստեղ 7 տարի առաջ, ամուսինը մահացել է և այժմ նա ևս հեշտությամբ չի վաստակում իր ամենօրյա հացը։ Տալս էլ մեռավ, կիսուրս էլ մեռավ, մարդս էլ մեռավ, այդ մեր երեխի հույսին, մեր երեխին ձեռս մնացել եմ ես տանի մեջ։ Ես իմ քրտինքով ապրում, պղին ձեմ հավաքում, մաքրում, ազնում, շիշ եմ հանձնում, ատենց յոլ եմ գնում։ Չնայած նման պայմաններին Լևոն Պապիկը լավատես է։ Մանե Պապյան, Լևոն Գյուլազյան, ԱԻՊՖ։